որն է Հայաստանի Հանրապետության տարածքում հայտնաբերված ամենաընդարձակ սեպագիր արձանագրությունը։ Հայաստանի Հանրապետության տարածքում ամենաընդարձակ ուրարտական սեպագիր արձանագրությունը հայտնաբերվել է Կարմիր Բլուր հնավայրում, Թեյշեբաինի ամրոցի վերնամասում։ Արձանագրությունը արվել է բազալտե հիմնաքարերի վրա, որոնք եղել են Թեյշեբաինի ամրոցի Սուսի տաճարի ճակատային հատվածի հիմնաքարերը։ Բառամթերքի պակասի պատճառով արձանագրության որոշ հատվածներ մինչ օրս մնում են դժվար ընկալելի։ Ընդհանուր առմամբ հստակ կարելի է նշել, որ այդ արձանագրության տեքստում հիշատակվում է Խալդի աստծուն, ինչպես նաև այլ աստվածություններին կենդանական զոհաբերություններ մատուցելու խալդյան դարպասների և Սուսի տաճարի հետ առնչվող ինչ-որ գուշակությունների մասին։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։